Внимание! Говорит и показывает Москва. Слушайте и смотрите Красную площадь. Այս տարվա զորահանդեսն ավելի լայնամասշտաբ էր, քան հաղթանակի 60-րդ տարեդարձին նվիրված միջոցառումը։ Զորահանդեսին մասնակցել է 16,000-ից ավելի զինծառայող։ Միջոցառման ընթացքին հետևող վետերանների թիվը հասել է 2,300-ի։ Զորահանդեսը բաղկացած էր երկու մասից՝ պատմական և ժամանակակից։ Զորահանդեսի շրջանակում ներկայացվել էին զինտեխնիկայի բազմաթիվ նոր տեսակներ։ Տոնակատարությանը մասնակցել են Հայաստանի, Ադրբեջանի, Բելարուսի, Ղազախստանի, Ղրղստանի, Տաջիկստանի, Ուզբեկստանի, Թուրքմենստանի, Չինաստանի, Հնդկաստանի, Հարավային Աֆրիկայի, Վենեսուելայի, Վիետնամի, Կուբայի, Գերմանիայի, Չեխիայի և այլ պետությունների ղեկավարներ։ Հայտնի է, որ պատվավոր հյուրերի թվում է նաև Մեծ Բրիտանիայի նախկին վարչապետ Ուինստոն Չերչիլի թոռը։ Շքերթն ընդունել է Ռուսաստանի պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն, շքերթին հետևել է Ռուսաստանի նախագահ Գերագույն գլխավոր ամանատար Վլադիմիր Պուտինը։ Հաղթանակը միշտ կմնա մեր երկրի հերոսական գագաթնակետը։ Մենք հիշում ենք նաև մեր դաշնակիցներին։ Երախտապարտ ենք Մեծ Բրիտանիայի, Ֆրանսիայի, Միացյալ Նահանգների քաղաքացիներին հաղթանակի հարցում ունեցած ներդրման համար։ Դա տեղի ունեցել շնորհիվ տարբեր երկրների հակաֆաշիստների, որոնք ինքնամորած կռվել են պարտիզանական շարքերում ու ընդհատակում, այդ թվում Գերմանիայում։ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինն առաջին անգամ Մոսկվայի կարմիր հրապարակում մեկնարկած հայրենական մեծ պատերազմում տարած հաղթանակի 70-ամյակի նվիրված զորահանդեսի ժամանակ լռության րոպե է հայտարարել։ 1965 թվականից լռության րոպե է անցկացվել մայիսի 9-ին երեկոյան ժամը 7-ին։ Объявляется минута молчания. Շքերթներ են անցկացվել Ռուսաստանի ևս մի քանի քաղաքներում, այդ թվում 8 հերոս քաղաքներ Սևաստոպոլում, Կերչում, Սանկտ Պետերբուրգում, Սմոլենսկում, Մուրմանսկում, Տուլայում, Նովորոսիսկում, Վոլգոգրադում։ Ֆրիդա Ղազարյանը, Պիկենտրոն։